să gândească. Vacale. Կեցը Հայաստանի Հանրապետությունը եւ կեցը արդարադատությունը։ Ձեզ քեզ ձեր մեղադրանքը։ Ինչպես եք մեղադրում։ Ես կարճ ասացի կեցը արդարադատությունը։ Կարծում եմ մեղադրանքների մասին կլսեք ինչ ա եղել եւ կիմանա։ Կարծում եմ անկեղծ ասած սպասելի էր եւ ես հպարտ եմ որ մենք այսպիսի արդարադատություն ունենք։ Դրա մասին հետո կարծում եմ։ Ես կարծում եմ մամուլի ասուլիսը, այո, այո, կարկում եմ կեցը արդարադատությունը եւ կեցը Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Գտնեն ապացույցներ, ով մեղավոր է, թող պատասխան տա։ Ես երբևէ ոչ ես, ոչ իմ պաշտպանյալը չենք ասել, թե ջարդարները լավ բաներ, շատ վատ բան են արել եւ պետք է կանգնեն օրենքի առջեւ։ Իմ ասածը մի բան է, բոլոր դեպքերում պետք է օրենքը գերիշխի եւ ցանկացած դատավարական գործողություն կատարի միմիայն ապացույցների հիման վրա։ Չի կարելի պարզապես կներեք մամուլի հրապարակման հիման վրա կամ ինչ որ մի անհայտ անձի կներեք հիմար ցուցմունքի հիման վրա մարձերպակալել եւ գցել այս վիճակի մեջ։ Ընդամենը մի անանուն ահազանգի հիման վրա են այս մարդիկ հայտնվել որպես կասկածյալ։ Բացի Դավիթից եւս մի քանի հոգի անանուն ահազանգի հիման վրա նման բան չկարելի անել։ Այսինքն մենք այստեղ գործ ունենք քնչական մարմնի վատ աշխատանքի հետ։ Վատ, շատ վատ աշխատանք է։ Հուսով եմ կշտկվի, նորից եմ ասում եւ հուսով եմ մեղավորներին կգտնեն եւ կպաշեն։